Իմ հետ նկարվողը, իմ հետ նկարվողը ասում է Նիկոլի կյանքին մեռնեմ։ Դե ասա, բայց ինչի Նիկոլի սիրելը խի ամոթ բան ա, ինչ ես ամաչում, նոր ասում էր մեռնեմ կյանքին։ Դե ասա, ինչ ես հսկում դու, տիկին, այս տարածքը։ Այս կասկածելի տարածքը ինչ ես դու առավոտից հսկում։ Քեզ Ինչ ասեցիք։ Հա, ինչ որ լսիր։ Ինչ եք ասում։ Հիմա տեսաք ինքը ինչի համար է ստեղ։ Ինձ հայ կերեցին։ Չես ամաչում։ Է, դու ես։ Ես ուղիղ եթերում եմ եղել, դու ես մատը ծառի հետևից տնկել Նիկոլ սիրելու համար։ Ասեցի Նիկոլին սպես ենեմ։ Ինչ ասեցիր։ Հայ կերեցին։ Ասեցի Նիկոլին շատ եմ սիրում, ասի դե մի հատ էլ նկարեմ, ասա։ Հայ կերեցին, կործան։ Ջանի, ես ուղիղ եթերում եմ եղել։ Ու դու առավոտից հսկում ես ՔՊ-ի որջը էստեղ։ Այո, այո։ Ու առավոտից ստեղ մի քիչ քիչ կպտտվես ու մեզ քիչ կվիրավորես ու կմանիպուլացնես։ Խնդրեմ, սա այն տարածքն է, որտեղ Սարիկ Մինասյանի բնակության վայրն է այստեղ, եւ ասում են, որ այս երկու ընտրատեղամասերը, որ այսպես առավոտից հսկվում են, խնդրեմ, մեքենաների մեջ մարդիկ նստած, այսպես հսկում են լրագրողների շարժը։